Այս տարի էլ Իտալիայում կամ Ֆրանսիայում չհանգստացա, փոխարենը պարզեցի, որ Հայաստանում էլ բավական հետաքրքիր վայրեր կան։ Սա թերևս այս ամռան ամենատարածված նախադասությունն է, սակայն ինձ ու մյուս հայերի հետ Հայաստանն այս տարի բացահայտել չկարողացան օտարերկրացիները, կանոնավոր չվերթներ դեռ չկան։ Արդյոք ներքին տուրիզմը կարողացավ կոմպենսացնել ներգնա տուրիզմի բացը եւ ինչքան արժեցավ հայաստանցու համար Հայաստանում հանգստանալը։ Կորոնավիրուսի հետևանքով ողջ աշխարհում զբոսաշրջության անկումը չէր կարող շրջանցել Հայաստանը։ Մարտ-ապրիլին կորուստների մասին արված կանխատեսումները իրականացել են, նույնիսկ գերազանցել։ Արդեն առաջին կիսամյակի տվյալներով մենք միայն ներգնա զբոսաշրջությունից գործել ենք շուրջ ավելի քան 460,000 այցելություն։ Հուլիս-օգոստոսը արդեն նույնպես կարող ենք ըստ էության կանխատեսելով ասել 400,000 էլ կամ մի փոքր ավելի կորցրել ենք միայն հուլիս-օգոստոսին։ Այսինքն ամբողջ տարին, հունվարից սկսած մինչև օգոստոսը ներառյալ մենք 860,000 ավելի քան կամ մինչև 900,000 ներգնա զբոսաշրջային այցելություն կորցրել ենք։ Մարտի 16-ից հայտարարված արտակարգ դրությունից հետո փակված սահմանների ու չեղարկված չվերթների թողած գումարային կորուստը դեռ հաշվարկման փուլում է։ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանը նշում է, խոսքը մի քանի 0 պարունակող թվի մասին է։ 2013 թվականի արած վիճակագրական հետազոտության տվյալներով մեկ զբոսաշրջիկը մեկ միջինը Հայաստանում մեկ անգամվա իր այցելության ընթացքում միջինը ծախսում էր $700-800։ Չնայած այսօր արդեն զբոսաշրջիկները Հայաստանում ավելի շատ գումար կծախսեն, քան 2013 թվականին էր, բայց եթե անգամ 2013 թվականի մեկ զբոսաշրջիկը $800 հարաբերակցությամբ փորձենք հաշվել կորուստը, ապա 860,000-ից ավելի զբոսաշրջիկի Հայաստան չգալը նշանակում է շուրջ $700 միլիոն կորուստ։ $700 միլիոն կորցրել ենք, 311,000 այցելություն ենք ունեցել առաջին եռամսյակում։ Հունվարից մարտ։ Այն էլ մարտի կես էլի, որովհետև բանից հետո արդեն հիշում եք, մարտի 16-ից արտակարգ դրությունը հայտարարվեց, սահմանները փակվեց եւ այդ ժամանակից մենք մինչեւ այսօր ըստ էության ներգնա զբոսաշրջություն չենք ունեցել, 0 է եղել։ Աջակցության ծրագրերը լավ է, որ եղան, բայց ոլորտի ապակիման հարցում մեծ նշանակություն չեն կարող ունենալ։ Օգոստոսին կառավարությունը զբոսաշրջությանը աջակցող եւս մեկ միջոցառում հաստատեց։ Խոսքը 23-րդ միջոցառման մասին է, բայց առանց զբոսաշրջիկների հոսքի այն անհրաժեշտ ազդեցություն չի կարող ունենալ։ Զբոսաշրջության ոլորտին ուղղված երևի առաջին նպատակային հասցեական միջոցառումներ, որ հենց զբոսաշրջության ոլորտին էր վերաբերում։ Մենք եթե մի կողմից հնարավորություն տանք մարդկանց աշխատելու, մյուս կողմից այս աջակցության ծրագիրը, որ ասում է, այ եթե դու քո աշխատողներին պահպանես կամ եթե նույնիսկ նրանք այս պահին պարապուրդի են ենթարկված եղել վերականգնես, ես քեզ քո աշխատավարձի ֆոնդի ամեն ամսվա աշխատավարձի ֆոնդի 33 կամ 25% կսուբսիդավորեմ, պետությունն ասում։ Դա շատ լավ է։ Կորոնավիրուսից ամենախոցված ոլորտը զբոսաշրջության ոլորտն է, իսկ զբոսաշրջության ոլորտում էլ կարելի է ասել այսպես խոցվածը զբոսավարներն են։ Իսկ այս աջակցության ծրագրերում, օգնության մեջ եւ այլ ամենաշատը մոռացել ենք մենք զբոսավարներին։ Աջակցության ծրագրերը, այսինքն այդ գումարները, որ անհատ ձեռներեցներին կամ ինչ-որ կամպանիաներին փոխանցվում էր, ինքը չեն կարող համեմատենք այն գումարի, այն եկամուտի հետ, որ գալիս էր զբոսավարներին, աշխատավարձի հետ։ Էդգար Նավասարդյանը զբոսավար է 10 տարուց ավելի, խոստովանում է, ստեղծված իրավիճակում հարկադիր պարապուրդը այսօր ֆինանսական ազդեցություն ունի, վաղը կունենա կադրային ազդեցություն։ Հիմա մի մասը արդեն ուրիշ գործ է ման գալիս, այսինքն մեկը ինչ-որ մի կազմակերպությունում թարգմանիչ է մտնում, մյուսը այլ բաժին, բանկեր, ով ոնց կարա ինչ-որ աշխատանք է ման գալիս։ Ու ես իրան մինուսը տենում եմ այնքանով, որ միգուցե իրանք էլ հետ չգան, իսկ իրանք շատ ուժեղ կադրեր են տուրիզմում։
տարիների փորձով ուժեղ կադրեր են։ Միայն քիչ մասն է, որ ներգրաված է ներքին туриզմում։ Դաշտը մեծ չէ, ոչ բոլորն են արշավի գնում զբոսավարների հետ, համեմատած օտարերկրյա զբոսաշրջիկների հետ հայաստանցիների կողմից շրջանառվող գումարն էլ անհամեմատ քիչ է։ Տարի հանգստացաք որևիցե տեղ Հայաստանում։ Աշխատանքի մեջ եմ բուժաշխատող եմ։ Դե մի քանի տեղեր ընդհանրապես քաղաքից դուրս մի օրով, բայց ոչ այսպես բուն հանգստանալու նպատակներով։ Հա, մի արշավի գնացինք դեպի Տաթևի ճոպանուղի, միայն դա է եղել։ Դիլիջան են գնացել, ըլջ են գնացել։ Հետաքրքիր վայրերով ամբողջ Հայաստանում շրջել ենք։ Գառնի Գեղարդ, դուր որ չէին գնացել, հավեսով շրջել ենք։ Դիլիջան, Սևան, Ծաղկաձոր, բոլոր հնարավոր վայրերը Հայաստանի։ Իսկ նախորդ տարի որտեղ էիք հանգստանում։ Ես վերջի 20 տարվա մեջ առաջի անգամ եմ Հայաստանում մնացել։ Եգիպտոս, Ուկրաինա։ Վրաստան էին գնում ծովի համար, տենց խառը։ Զբոսաշրջիկը կարա 1500-ից 2000 դոլարանոց տուր առնի Հայաստանում ու այդ հսկայական գումար է մտնում ամեն մեկից։ Նու տրանսպորտը, էքսկուրսավարը, սնունդը, հյուրանոցները ամեն ինչը։ Իսկ այս դեպքում երևի թե 5% զբոսավարների, որ ներքին դաշտում անում են ինչ-որ մի բան։ Եղան զեղչեր, շատ զեղչեր եղան։ Նույնիսկ մի պահ եղավ չափից դուրս գնանկումներ եղան, հատկապես մեկ անգամյա, այսպես որ տուրեր էին կազմակերպում եւ այլ եւ այլ։ Օրինակ Ջերմուկում, որտեղ երբեք չի եղել զբոսաշրջիկների պակաս, այս տարի էլ հյուրանոցները հիմնականում զբաղված են եղել, նույնիսկ աճ է գրանցվել։ Ջերմուկի զբոսաշրջության զարգացման կենտրոնի տնօրեն Նարեկ Միրզոյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում նշեց, քաղաքի հյուրանոցները ստանդարտ գներից 10-ից մինչև 30%-ի չափով զեղչեր էին կատարել։ Զբոսաշրջություն Ջերմուկում ոչ թե նվազել, այլ գրեթե 3%-ով զբոսաշրջային աճ են գրանցել դեպի Ջերմուկ։ Ինչ վերաբերում է ամրագրումներին, ապատայեկացնեմ, որ մասսայական չեղարկումներ հյուրանոցներում այս պահին չեն եղել, պարզապես ամռան ամիսներին կատարված ամրագրումները չեղարկվել եւ տեղափոխվել են ավելի ուշ ամիսներ դեպի հոկտեմբեր եւ նոյեմբեր։ Եվ եթե համեմատենք նախորդ տարի, եթե երկտեղանոց սենյակը արժեցել է 60-65 հազար դրամ, ամռան ամիսների մասին է խոսքը, ապա այս տարի գինը բավականաչափ իջել եւ դարձել էր 50-55 հազար եւ ներառում էր 3 անգամյա սնունդ, բուժական ծառայություններ, լողավազան, ֆիթնես, սաունա եւ ջակուզի, դա գրեթե բոլոր հյուրանոցներում էին ապահովել նման ծառայությունները։ Իսկ ամբողջ Հայաստանի դեպքում ներքին туриզմի պարագայում էլ 2020 թվականի առաջին 6 ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ զբոսաշրջության նվազում է եղել։ Մեխակ Ապրեսյանը սակայն վստահ է, երբ պատրաստ լինի հուլիս-օգոստոս ամիսների վիճակագրությունը, ստացված պատկերն ավելի մխիթարական կլինի։ Ավելի քան 40%-ով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած առաջին կիսամյակում մենք ներքին զբոսաշրջությունը նվազում է ապրել։ Հիմա հուլիս-օգոստոսը կարծում եմ եւ հենց երրորդ եռամսյակը հուլիս-օգոստոս-սեպտեմբերը իհարկե ավելի ակտիվ է լինելու, անպայման ավելի ակտիվ է լինելու, որովհետեւ Ավելի ակտիվ քան նախորդ տարի էր։ Այդ մեկը չեմ կարծում։ Ներքին զբոսաշրջությունը որքան էլ լավ լինի, չի կարող կոմպենսացնել միջազգային զբոսաշրջությանը, միջազգային զբոսաշրջության վնասները։ Ստեղծված իրավիճակը կթեթևանա, եթե գոնե աշնանը բացվեն սահմանները, իրականացվեն կանոնավոր եւ չարտերային չվերթներ։ Ըստ Ապրեսյանի կանխատեսումների պետք է որ հենց այդպես լինի։ Եվ դեռ հույսներս չենք կորցնում, հուսանք, որ այս սեպտեմբերի կեսից արդեն մենք հնարավորություն կունենանք միջազգային զբոսաշրջությունը նույնպես վերականգնել։ Դա շատ կարևոր է։ Եթե մենք օր առաջ կարողանանք վերականգնել միջազգային զբոսաշրջությունը, արդեն կսկսենք նաև ստանալ գումարներ դրսից, որը շատ կարևոր է։ Էդգար Նավասարդյանը եւս կանխատեսումների հարցում լավատես է, ոլորտում արդեն մի քանի ամիս արկա բացերը արագ կլրացվեն, երբ որ բացվեն սահմանները։ Զբոսաշրջիկների պակաս չի լինի, հետեւաբար չի լինի նաև գումարի պակաս։ Եթե վերցնենք նույն ներքին туриզմի օրինակը, հենց սահմանափակումները թեթևացան, որ արդեն հնարավոր է գնալ արշավ, մի հատ հսկայական հոսք եկավ, շատ մեծ։ Իմ կարծիքով նույնը միջազգային տարբերակով ալնելու, եթե արդեն մարդիկ հնարավորություն ունենան երկրից դուրս գալու, օրինակ եվրոպացիները ճանապարհորդող ազգ են, իրանք ազգեր են բոլորը ու ասենց խեղդվում են իմ պատկերացնելով, իրանք էլ կգան։ Մինչ այդ այն սրճարանները, որտեղ միշտ եղել են զբոսաշրջիկներ, դեռ կշարունակեն այսպես դատարկ մնալ։ Իսկ Երևանի կենտրոնում, որտեղ որպես կանոն տարվա այս սեզոնին տեղացիներից շատ զբոսաշրջիկներն էին, մի մեծ պտույտից հետո մեկ զբոսաշրջիկի միայն հանդիպեցինք։ Կորեայից է եկել Հայաստան։ Ես ճամփորդելու նպատակով եմ եկել Հայաստան, չնայած կորոնավիրուսից վախենում եմ։ Վաղը վերադառնում եմ Կորեա։
որ գնալու են 14 օր պետքա կարանտին մնան իրանց տանը։ Ու ասում էր դա լավ չէ, այստեղ 14 օր դե կարանտինը հանել են, չէ՞։ Այստեղ ավելի լավ է, քան թե իրանց մոտ։ Ոլորտին մոտ կանգնած մարդիկ հուսով են, շատ հարցերի պատասխանները կլինեն արտակարգ դրության ավարտից հետո։ 5-րդ անգամ երկարաձգված արտակարգ դրությունը կավարտվի սեպտեմբերի 11-ին։